Камчаткայի Պետրոպավլովսկից Պալանա բնակավայր թռիչք իրականացնող Ան-26 օդանավը նշված ժամին կապի դուրս չի եկել։ Նախնական տվյալների համաձայն օդանավում գտնվում է 22 ուղևոր, այդ թվում 1 երեխա և 6 հոգանոց անձնակազմը։ Հաղորդվում է, որ փրկարարները պարզել են ինքնաթիռի ծովն ընկնելու վայրը։ Այս մասին հայտնել է արտակարգ իրավիճակների ծառայության ներկայացուցիչը։ Իտալիայի տարբեր շրջաններում անցկացված հատուկ գործողությունների ընթացքում իրավապահ մարմինները ձերբակալել են 85 մարդու մաֆիայի հետ կապ ունենալու կասկածանքով։ Ձերբակալվածները կասկածվում են թմրանյութերի և զենքի վաճառքի, դրամաշորթության և կաշառակերության համար։ Կասկածյալներից 63-ը կալանավորվել են, 18-ը գտնվում են տնային կալանքի տակ։ Ձերբակալվածների թվում է նաև մաֆիայի կին պարագլուխը։ Գործը հետաքննվում էր 2017 թվականից, որի ընթացքում պարզվել է, որ Սիցիլիայում գործել է 5 ցավոր կազմակերպություն, որոնք կապված են թմրանյութերի անօրինական վաճառքով զբաղվող մաֆիայի հետ։ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում ԼԳԲՏ համայնքի իրավունքների պաշտպանության երթին դեմ արտահայտվողների կազմակերպած բողոքի ակցիայի ժամանակ տուժել է ԶԼՄ-ների 53 ներկայացուցիչ։ Ցուցարարները ծեծել են լրագրողներին, վիրավորել նրանց, շշեր ու քարեր նետել նրանց վրա, ինչպես նաև կոտրել աշխատանքային գործիքները։ Բացի այդ, բողոքի ակցիայի ժամանակ տեղի բնակիչներից մեկը դանակով հարձակվել է արտասահմանցի մի տղամարդու վրա, որն ականջող է կրել։ Վիրավորում ստացած անձը շտապօգնության մեքենայով տեղափոխվել էր հիվանդանոց։ Հիշեցնենք, որ Թբիլիսիում հուլիսի 1-ին մեկնարկել է արժանապատվության շաբաթը, որի ընթացքում ԼԳԲՏ ներկայացուցիչները մի շարք միջոցառումներ են իրականացրել։ Երեկ նախատեսվում էր նաև արժանապատվության երթ անցկացնել, սակայն այն չեղարկվել է Վրաստանում բարձրացած բողոքի ալիքի պատճառով։ Թուրքիայում լողափից 50 մետր հեռավորության վրա զբոսաշրջային մոտորանավակ է խորտակվել։ Նավում եղել է 38 մարդ։ Մահացել է 2-ամյա մի տղա, որը ծնողների հետ Ֆրանսիայից Թուրքիա էր եկել հանգստի։ Տուժել է 2 չափահաս։ Ֆրանսիայում COVID-19-ի դելտա շտամի լայն տարածմամբ պայմանավորված կորոնավիրուսի 4-րդ ալիքը սպասվում է հուլիսի վերջին։ Ֆրանսիայի իշխանությունները հայտնում են, որ բնակչության շրջանում պատվաստումների գործընթացը ցանկալի մակարդակի վրա չէ։ Պատվաստման ամբողջական կուրսն անցել է բնակչության 36%-ը։ Մեծ Բրիտանիան վերջնականապես կհրաժարվի կորոնավիրուսի հետ կապված բոլոր սահմանափակումներից, ներառյալ սոցիալական հեռավորությունը և դիմակները։ Վարչապետ Բորիս Ջոնսոնը մեծ հույսեր է կապում պատվաստումների արշավի տեմպի հետ։ Նա ակնկալում է, որ բոլոր բրիտանացիներն ամբողջությամբ կպատվաստվեն մինչև սեպտեմբերի կեսերը։ Սակայն բժիշկներից և մասնագետներից ոչ բոլորն են սատարում Ջոնսոնի տեսակետին, հաշվի առնելով, որ վերջերս Միացյալ Թագավորությունում դեպքերի թիվն անընդհատ աճում է։ Եվրոպացի հարևանների մի մասը քննարկում է Մեծ Բրիտանիայի հետ կապը դադարեցնելու հնարավորությունը։ 3 մահացել է իտալացի հանրահայտ հաղորդավարուհի, երգչուհի և դերասանուհի Ռաֆայելա Կարան։ Հեռուստահաղորդավարուհին կյանքից հեռացել է 78 տարեկանում։ Երգչուհու զուգընկերոջ խոսքով, թեև դերասանուհին սեփական երեխաներ չի ունեցել, օգնել է 150 000 անչափահասների, որոնց մասին հոգետարել հեռակակարգով որդեգրման ծրագրի շրջանակում։ Կարան ճանաչում է ձեռք բերել 1970-ից 80-ականներին։